Ես զացեպկան եմ, կհելն եմ, ես կգամ ապ նոր նացյագով քաշում եք։ Ապույտ օպելա, նունը պագա, մեջը մոտավորապես տեսնում եմ, որ ինչ-որ բան կա, մարդաթեջը չջոգեցումը պիսեցում ապակիները, տակը լիր չերում, շուրջը մարդ չկա, դրները պլոտնի պագին, կթով դեպի ներքև արդոր, ինչ-որ գորով դեպի վեր Tos es pai. Ենքոն քաշեք, որ որուն լմեց է, այսյանի բրե Good.